անցնենք կանխատեսման, սիրելի հետևորդներ, ովքեր ծնվել են Առյուծ համաստեղության նշանի ներքո, տեսնենք ինչպիսի իրադարձություններ, փոփոխություններ են տեղի ունենալու, սիրելի առյուծներ, ձեր կյանքում ամբողջ մայիս ամսին 2025 թվական։ Փոփոխությունները բավականին լավ փոփոխություններ կարող են լինել, լավ իրադարձություններ, ուրախություն։ Եթե ինչ-որ փաստաթղթային գործերի եք սպասում, դա կարող եք ստանալ, որը ձեզ բավականին շատ կուրախացնի։ Սիրային հարաբերություններում, այո, լավ նորությունները ճանապարհին են, մայիս ամսին դուք լավ նորություններ ունեք ստանալու տարբեր։ Շատերը հնարավոր է, սիրելի առյուծներ, ձեր մոտ ինչ-որ մի բան աշխատանքի հետ կապված, բիզնեսի հետ կապված, եթե ցանկանում եք դնել, այստեղ ձեր, տեսնում եք աղավնին, Սուրբ Հոգին, այսինքն ձեր հրեշտակը ձեզ ճիշտ ուղու վրա կդնի և ճիշտ կուղղորդի։ Ինչպիսի իրադարձություններ, փոփոխություններ է սպասվում առյուծներին, ովքեր հիմա ինձ դիտում են։ 32-րդ քարտն է դուրս եկել, մայիս ամիսը ձեր ռոդի հարազատների հետ է կապված, միգուցե ձեր մայրիկի, հա։ Նաև շատերի կյանքում հնարավոր է գաղտնի կապ, ինչ-որ մեկի հետ ծանոթանաք և այդ տղամարդը պարզվի, որ ամուսնացած է և այստեղ, հա, հնարավոր է գաղտնի հանդիպումներ, որոշ մարդկանց մոտ այստեղ կանանց հնարավոր է հանդիպում այն տղամարդու հետ, ով ունի կին, ձեր սիրեկանի մասին է խոսքը, հա, նաև ձեր բարեկամության մեջ հնարավոր է ինչ-որ կնոջ հետ է կապված, հա, իմանաք, որ ինչ-որ կին ունի կանացի խնդիրներ, առողջականի հետ է կապված, ինչը գեներով է գալիս։ Խնդրի հետագայում ինձ տեղեկացնել, որովհետև ես ինչքան կանխատեսել եմ, իմ կանխատեսումները շատ է, հա, ճշգրիտ լինում։ Գործնական տեսնենք առյուծների մայիս ամիսը, ինչ որ գործարք կարող եք կնքել, ստորագրել, բայց այստեղ կլինեն մարդիկ, ովքեր որ կփորձեն խոչընդոտել ձեր ճանապարհին, դրա համար ամեն մարդու հետ մի կիսվեք, հեռու պահեք, դիստանցիա պահեք այդ մարդկանցից։ Մայիս ամիսը հնարավոր է ավելի լավ վստահել ընկերոջ միջոցով դուք ձեր կյանքում բավականին հետաքրքիր նոր աշխատանք գտնեք, որը ձեզ ավելի կբավարարի, հա, թե ֆինանսական խնդիրներով, հարցերով և այլ։ Նաև ինչ որ մեկը կարող